Ինչպես բազմիցս նշել ենք, Նինոցմինդայում գործում է Դինամո Թբիլիսի ակադեմիայի մասնաճյուղը, որտեղ երեխաների հետ աշխատում է Վերոնուշյալ ակադեմիայի կողմից վերապատրաստված մասնագետ Հովհանես Մոսոյանը։ Բացի այս ամենից, երեխաների պարապմունքներին հետևում են անձամբ ակադեմիայի մասնագետները։ Սա դեռ ամենը չէ։ Այս ամենին զուգահեռ օրերս փոքրիկ ֆուտբոլիստների համար կազմակերպվեց մրցաշար Ախալցիխեյում, և նրանցից լավագույններն հրավիրվեցին Թբիլիսին։ Մանրամասները մեզ ներկայացրեց Մարզիչը։ Մենք ներկայացնենք Դինամո Թիլվիզին ակադեմիան Նինոս Մինդայում։ Ասեմ, որ շատ ուժեղ պրոյեկտ է, առաջի անգամն է, որ Դինամո Թիլվիզը կամ ինչ-որ մի ակադեմիան ներկայացնեք է Սամսխե ջավախքում, նաև սաղ ռեգիոններում։ Մենք ասկացրեցինք ֆեստիվալ Ախալցիխեյում, մեր երկու թեմերն է մասնակցեցին, 15, 14, 16 թևերը և 13, 12 թևերը։ Հոն խաղցին, տեղեկի շատ լավ մասնակցեցին առաջի անգամին համար, երկու կամաններն է լավ արդյունքներով եդեգան, բեզդիկները ճիշտ նսած ավելի լավ արդյունքներով շատ լավ խաղցուս տևին, ու մեր տեղոցեն 3 հոգի գերավեցին ռեգիոնին կամանդի մեջ, Բաղդասարյան Սամվելին, Մանուկյան Գարիշային և Խարսլյան Արմանին։ 3-ն է խաղցին Դինամո Թիլվիզին հենց այն ակադեմիային դաշտը, խաղցին Քվեմո Քարտլին և Շիդա Քարտլին հետ, խաղցին 4 տայմ ընկերական խաղեր էին, 2 տայմը տարվանք, 1 տայմը տարեցինք, 1 տայմն էլ իջա եղավ։ Ունու առաջի անգամին համար շատ լավ էր, վատ ռեզուլտատ չէր, ինչ ասեմ, տեղոց ցանկանամ հաջողություն, որ ավելի լավ պարաբին դառնան, իրենք արդեն Դինամո Թիլվիզի սաներ են, բայց որ շարունակեն արդեն հենց Դինամո Թիլվիզում, հենց Թիլվիզի մեջ, ոչ թե մեր ռայոնի մեջ։ Մեծ ոգևորությամբ ու նպատակասլացությամբ տղաները վերադարձան ընկերական խաղերից։ Սա առաջինն էր, բայց հուսանք, որ վերջինը չի լինելու, ցանկանանք նրանց եռանդուն մարզումներ ու անհաս բարձունքներ։